Զինավանում երկարսպասված արարողություն է, զինվորական նվագախմբի կատարումն ազդարարում է Մատաղիսի նորակառույց շենքի բացումը։ Այն կատարվել է երկրի ղեկավարի մասնակցությամբ, եւս 24 զինվորականի ընտանիք այսօրվանից իր սեփական տանիքն ունի։ Բնակարանամուտի արդիվ սպաներին ու ենթասպաներին պաշտպանության նախարարն է շնորհավորել։ Նոյեմբերի 20-ից առ այսօր արդեն շարգորդման է հանձնել նման սիրուն գեղեցիկ ամեն հարմարություններով 200 բնակարան, որը որ վկայում է այն քաղաքականությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարության և պաշտպանության նախարարության, որն իրականացնում է մեր զինծառայողների հանդեպ իրենց կենցաղային պայմանները բարելավելու ուղղությամբ։ 10+2 և 14+3 սենյականոց բնակարաններ, բանալիներն Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, պաշտպանության նախարարն ու բարերարն են հանձնել։ Մատաղիսում այսօր բնակարանամուտ են տոնել հիմնականում երիտասարդ ընտանիքներ։ Հայկազ Նուժենյան օրինակ նոր բնակարանում են նշելու իրենց առաջնեկի ծնունդը։ Դե նոր բնակարան ենք տեղափոխվելու, ընտանեկան պայմաններն են փոխվելու, ավելի հեշտ առնելու կենցաղային պայմանները, տոնը էլի կարելի ասել մեր ընտանիքի համար այսօր։ Նաև հրայրն ու աննան են այսօր բնակարանամուտ տոնել, առ այսօր կենցաղային շատ դժվարություններ են հաղթահարել, անկեղծանում են, օրն իրենց ընտանիքի համար հիշարժան է, արդեն ծրագրում են կահավորել բնակարանն ու շարունակել ծառայել նույն եռանդով։ Ուրախություն է, որ անբացատրելի հետագա ցույց կտա։ Սպասված էր, կենցաղը իհարկե կփոխվի ամբողջությամբ։ Նման խոշոր ծրագիր Ռուբեն Գրիգորյանն առաջին անգամ է իրականացնում Արցախում։ Ընդգծում է այստեղ ոչ թե շնորհակալություն լսելու, այլ իր հարգանքը մատաղիսցիների նկատմամբ ցուցաբերելու համար։ Նրանք անառիկ են պահում Արցախի հյուսիսարևելյան սահմանը։ Գործարարն ապրում է Ռուսաստանում, չնայաստան տեսական ճգնաժամին հաջողությամբ ավարտին է հասցրել բարեգործական ծրագիրը։ Առաջին հերթին հպարտության զգացմունքը և շնորհակալության զգացմունքը։ Այսպես թե այնպես, եթե զարմանալի է թվում, բայց ես ավելի շատ շնորհակալ եմ, քաստե կարծում եմ, որ ինձանից պետք է շնորհակալ լինեմ, որովհետև այսպիսի մարդկանց համար, որոնք ունեն մարդկային ամենալավ որակները, խիզախություն և հարինասիրություն, կամքի ուժ մնալու այստեղ այս հողում վրա և պաշտպանելու այս հողը, նա մարդկային որակներից ամենալավն է, ամենաուժեղն է և իհարկե հարգանքի արժան է։ Զինվորականների ընտանիքների համար նախատեսված շենքը կառուցվել է սեղմ ժամկետներում, կապալարուն և Ռոստրոյ ընկերություններ։ Շինարարների խոսքով ժամկետները չեն ազդել շինարարության որակին, ստեղծված են ժամանակակից կենցաղային պայմաններ, դրանք նախագահ Սահակյանի ուշադրության կենտրոնում են։ Բացի շենքի շինարարությունից իրականացվել է նաև բարեկարգման աշխատանքներ, ինչպես նաև երկու շվարակարաններ կառուցվել է խաղահրապարակ, սպորտհրապարակ, շենքը ապահոված է առանձին տրանսֆորմատորային ենթակայանում։ Խաղահրապարակը պատրաստ է, Մատաղիսի զինվորական թաղամասում էլ մանուկների պակաս չկա։ Ասում են, նոր շենքում նաև հարսանիքների պակաս չի զգացվելու։ Տիկին Սեդան հանգիստ է և զինվորական որդու հարսանիքն է արդեն ծրագրում, անկեղծանում է բնակարանի հարցներ մտահոգում։ Բնակարան ունեն շենքի շինարարությանն էլ նաև ամուսինն է մասնակցել։ Սա յուրահատուկ տոնա հրաշք, որովհետև այսօրվան շատ ենք սպասել։ Բարերարի նախաձեռնությունը շարունակություն է ենթադրում։ Մարտակերտում զինվորական նոր թաղամաս է կառուցվելու։ Ապագա սերունդերին ուղված ուղերձը քաղաքաշինության նախարարն է հրապարակել։ Ծրագիրը սկսվում է Ռուբեն Գրիգորյանի հովանավորությամբ։ Եվ նրանց ընտանիքները իհարկե պետք է առաջին հերթին լինեն։ Եվ այս հողի վրա, այս սահմանի վրա։ Շինարարությունից առաջ հիմնարկեքի հանդիսավոր արարողությունն է։ Նոր թաղամասում եռահարկ շենքեր են կառուցվելու, ամեն շենքում 32 բնակարան է նախատեսված։ Նարեկ Սահակյան, Մայր Մկրտչյան, օր։